Մետաքսի մեծ ճանապարհ, որի մաս է կազմել Հայաստանը, մեր պետությունը սատարում է ուղին վերականգնելու նախաձեռնությանը։ Սերժ Սարգսյանի հայտարարությունը չինական Բոաուի համաժողովում։ Տեղական բյուջեի միջոցները սահմանափակ են կուտակված խնդիրները բազմաթիվ Գյումրու կարգավիճակի շուրջ քննարկումները շարունակվում։ Թուրքմենստանի և Հայաստանի հնարավոր մշակութային համագործակցության մասին Թուրքմենստանի պատվիրակության անդամները հանդիպել են Շիրակի մարզպետին։ 100-ամյակ առանց ռեժիմի շարժման առաջին խաղաղ քայլերը կարվեն հենց ապրիլի 24-ին։ Այս մասին շարժման ներկայացուցիչները հայտարարել են գյումրեցիների հետ հանդիպման ժամանակ։ Երկու ումբի զբաղեցրել է երկրորդ, իսկ 5-ը 3-րդ տեղերը։ Գյումրեցիների հաջողությունները հունարոմեական ոչի ընշամարտի Հայաստանի երիտասարդների առաջնությանը։ Այսօր իմ մարզային թողարկումն է ուղիղ եթերում, բարև ձեզ։ Գյումրու կարգավիճակի և զարգացման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի հիմնական դրույթների վերաբերյալ քննարկում է տեղի ունեցել քաղաքապետ Սամվել Բալասանյանը և Շիրակ հայրենակցական միավորում հասարակական կազմակերպության ներկայացուցիչների մասնակցությամբ։ Հասարակական կազմակերպության տնտեսագիտական հանձնախմբի կողմից կազմվել է քաղաքի զարգացման միտված նախագիծ, որը ներկայացվել է Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Շիրակ հայրենակցական միավորման նախագահ Ազդատ Ավոյանը համակարծիք է, որ պետք է փոխել Գյումրու կարգավիճակը։ Նա նաև առաջարկել է Սամվել Բալասանյանին համապատասխան դիմում խնդրանք ուղղել Հանրապետության նախագահին, որ Հայաստան համահայկական հիմնադրամի նախաձեռնությամբ իրականացվող ամենամյա դրամահավաքի գումարներն այս տարի ուղղվեն նպաստ Գյումրի քաղաքի զարգացմանը։ Սամվել Բալասանյանն էլ իր հերթին ևս մեկ անգամ նշել է, քանի որ տեղական բյուջեի սահմանափակ միջոցներով կամ մի քանի ծրագրերի իրականացմամբ հնարավոր չէ քաղաքը դուրս բերել պետի գոտու կարգավիճակից, պետք է հարցին ցուցաբերել համակողմանի մոտեցում։
Տարավաթեմանը Աշիայի նորապագան քայլ դեպի ընդհանուր ճակատագիր ունեցող հանրակցություն 2015-ի համար ժողովը նախորդներից տարբերվում է ներկայացուցչական մեծ մասշտաբով համար ժողովը Չինաստանի նախագահն է բացում Պեկինն այս հավաքին շատ մեծ նշանակություն է տալիս քննարկման առանցքային թեմաներից է ենթակառուցված ազգային ներդրումների ասիական բանկը որի ստեղծման մասին Չինաստանը հայտարարել է անցյալ տարի ներդնելով 40 միլիարդ դոլար ավելի քան 20 ասիական երկիր բանկի հիմնադիր անդամ են վերջերս հիմնադիր անդամ դառնալու ցանկության մասին հայտարարեցին մեծ Բրիտանիան, Գերմանիան, Ֆրանսիան, Իտալիան եւ Շվեյցարիան մյուս թեման մետաքսի ճանապարհի վերականգնման նախագիծն է որն առաջ է մղում Պեկինը Երևանը սատարում է նախաձեռնությունը Հայաստանը Եվրոպայի եւ Ասիայի խաչմերուկում է կապում է երկու աշխարհամասերը այդ կապի առարկայական պատկերը պատմական մետաքսի մեջ ճանապարհն է որի անկախտելի մասը կազմել Հայաստանը Եթե պատահական չէ, որ մեզ համար այդքան գրավիչ է նախագահ Սի Ցին-Փինի ժողովուրդների միավորող այդ ուղին վերականգնելու առաջարկը. Նախագահ ընդգծեց, որ Հայաստանը այսօր գրավիչ երկիր է գործարար միջավայրի տեսանկյունից մեր կառավարությունն իրականացնում է բաց դռների քաղաքականություն չկիրառելով գրեթե որևէ սահմանափակում ներդրումային գործունեության նկատմամբ որը երաշխավորված է օրենքով Հայաստանը տարածաշրջանի այն եզակի երկրներից է որ լուրջ ներքաղաքական ցնցումներ չի ապրել Եվ մարդու իրավունքների օրենքի գերակայության և տարբեր զարգացման ցուցանիշներով զգալիորեն գերազանցում է տարածաշրջանի շատ երկրների, ինչը կարևոր նախադրյալ է ներդրումային գրավչության առումով։ Եվս մեկ գրավիչ հանգամանք Հայաստանն ազատ առևտրի պայմանագիր ունի ԱՊՀ գրեթե բոլոր պետությունների հետ։ Ազատ մուտք ԵՏՄ 170 միլիոնանոց շուկա։ Միաժամանակ օգտվում է Եվրամիության հետ առևտրի արտոնյալ ռեժիմից։ Այսօր Հայաստանը հնարավորությունների երկիր է։ Ժամանակակից կրթված աշխատասեր մարդկային կապիտալով աշխարհագրական դիրքով բազմաթիվ երկրների հետ համագործակցության ձևաչափով և ներդրողների կարիքների վրա հիմնված մոտեցմամբ Հայաստանը պատրաստ է դառնալ նաև ասիացի գործարարների շահերի նախագահը ասիական խոշոր ընկերություններին առաջարկում է գլխամասային կենտրոններ հիմնել մեր երկրում ու նաև օգտվել ազատ տնտեսական գոտիներից գործարարների համար հատկապես գրավիչ կարող է լինել էներգետիկայի ոլորտը հյուսիսարավ ավտոմայրուղու կամ Հայաստան-Իրան երկաթուղու կառուցման ծրագրերում համագործակցությունը մետաքսի ճանապարհի նախաձեռնության համահունչ
Սերժ Սարգսյանը համագործակցության նախարարն է տեսնում նաև տուրիզմի ոլորտում ներառյալ մեծ մետաքսի ճանապարհը զբոսաշրջային երթուղին։ Սա նախագահի կարևոր ոչ միայն տնտեսական, այլև միջմշակութային երկխոսության տեսանկյունից։ Բոավի համաժողովին առաջին անգամ մասնակցող Հայաստանի նախագահի ելույթը երկրորդն էր տանտիրոջից Սի Ցինփինից հետո։ Բունից բացի Սերժ Սարգսյանի ելույթն շատ իր լսումը գրառում է նաև Մամուլի սրահում։ Արկադի Գրիգորյան, Արման Ղարիբյան, այսօր Բոաո, Չինաստան։ Մարտի 27-ին Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը հանդիպում է ունեցել ԵԱԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դեսպան Անջեյ Կասպրշիկի հետ։ Հանդիպման ընթացքում քննարկվել են վերջին օրերին հայկական և ադրբեջանական զինված ուժերի շփման գոտում իրադրության ապակայունացման միտումները։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը դեսպան Կասպրշչիկին տեղեկացրել է ադրբեջանական կողմի հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի մասին։ Նրա ուշադրությունը հրավիրելով այն հանգամանքի վրա, որ հակառակորդի կողմից դիվերսիոն գործողությունները տարբեր հրաձգային զենքերից 60 և 82 մմ տրամաչափի ականանետերի զատ հրադադարի ռեժիմի հաստատումից հետո առաջին անգամ կիրառվել են առավել մեծ 120 մմ տրամաչափի ականանետեր։ Սեյրան Օհանյանը նշել է, որ Ադրբեջանի զինված ուժերի նման մարտավարության պայմաններում իրադրման հետևանքների ամբողջ պատասխանատվությունը կրում է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Դեսպան Կասպրշչիկը հավաստիացրել է, որ իր լիազորություններից բխող առավելագույն ջանքեր կգործադրի իրադրությունը կայունացնելու ուղղությամբ։ Նշեմ նաև, որ պաշտպանության բանակի օպերատիվ տվյալների համաձայն մարտի 22-ից 28-ն ընկած ժամանակահատվածում Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտության զորքերի շփման գծում հակառակորդի կողմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է շուրջ 1200 անգամ, որի ընթացքում տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապանների ուղղությամբ արձակվել է ավելի քան 17,000 կրակոց։ Պաշտպանության բանակի լրատվության և քարոշցության բաժնից հայտնում է, որ պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը հավաստանշելով հակառակորդի կրակակետերը դիպուկ կրակով ճնշեն դրանք, շարունակելով պահպանել վերահսկողությունը օպերատիվ մարտավարական իրադրության նկատմամբ։ Շարունակում ենք թողարկումը Գյումրու 100-ամյակ առանց ռեժիմի շարժման Գյումրիում 100-ամյակ առանց ռեժիմի շարժման ներկայացուցիչները հանդիպել են գյումրեցիների հետ դեռ 2 տարի առաջ նախախորհրդարանի անդամները նույն հարթակից խոստացել են իշխանափոխություն կատարել։ Այսօր արդեն նրանք
խոստման մի մասը կատարված են համարում, քանի որ նախախորհրդարանից վերածվել են հիմնադիր խորհրդարանի։ Բանախոսները նշել են, որ երկրում ստեղծված իրավիճակից դուրս գալու մեկ ելք կա, այն է իշխանափոխություն։ Լինի դա պայքարի, թե խաղաղ ճանապարհով։ Հիմնադիր խորհրդարանի ներկայացուցիչները նաև ասել են, որ հարյուրամյակն առանց ռեժիմի շարժման առաջին խաղաղ քայլերը հենց ապրիլի 24-ին։ Երկու տարի առաջ այստեղ որ մենք խոստացանք, որ ժողովուրդ ամեն ինչ կորած չի, կատարվելակ, որի արդյունքում կարի չկա սպասել մինչև 18 թվական 4 միլիոնանոց բնակչություն ունեինք անկախության սկզբում, հիմա 2 միլիոն ունենք, բայց ես ուզում եմ հիշեցնել, որ այդ 4 միլիոնը պիտի 6 միլիոն լիներ, առնվազն 5.5 միլիոն պիտի լիներ, Գյումրին այսօր պիտի լցված քաղաք լիներ, անգամ այդ արհավիճքը, որ պատահեց Գյումրում, միևնույն է, Գյումրեցու ոգին, որը կար, արհեստների ու արվեստների քաղաք Գյումրին, չպիտի այս վիճակում հայտնվեր։ 91 տվից սկսյալ մեծ հնարավորություն է ներվել ստեղծելու անկախ պետություն, այսինքն ինքնիշխան պետություն, սակայն բոլորս ականատես եղանք այս 20-25 տարիների ընթացքում, թե ինչպես օր-օրի մենք կորցնում ենք մեր ինքնիշխանությունը։ Այսօր արդեն մենք հասել ենք գեզրակցին։ Նշեմ, որ մինչ հարյուրամյակն առանց ռեժիմի շարժման ներկայացուցիչները հանդես էին գալիս ելույթներով, մի խումբ երիտասարդներ հակիտներ են նետել հիմնադիր խորհրդարանի անդամների ուղղությամբ, միջադեպը սակայն չի խանգարել հանդիպման հետագա ընթացքը։ Իսկ ժամը 17-ի սահմաններում հրապարակից Գյումրի բժշկական կենտրոն է տեղափոխվել Թատերական հրապարակից, դանակարության հետևանքով տուժած հիմնադիր խորհրդարանի անդամ 1954 թվականին ծնված Հրաչիկ Միրզոյանը, նրա մոտ առկա է եղել կտրած ծակած թափանցող վերք, հետազոտվել է, ենթարկվել է վիրահատության։ Վիրահատությունը տևել է մոտ 1.5 ժամ, տուժածի վիճակը ծանր է, տեղի ունեցածի վերաբերյալ ոստիկանության կումայրի բաժին հաղորդում են ներկայացել Գյումրի բժշկական կենտրոնից։ Բուժհաստատությունում անհրաժեշտ օպերատիվ աշխատանքներ են իրականացրել իրավապանները կումայրի բաժնում, պետ Տիգրան Պետրոսյանի գլխավորությամբ խորհրդակցություն է անցկացվել։ Այս մասին այսօր լրատվականին տեղեկացրել է Հայաստանի Հանրապետության։
ընդհանրության ոստիկանության հասարակայնության հետ կապերի և լրատվության վարչության պետ Աշոտ Տահարոնյանը։ Շիրակի մարզի դատախազ Ռաֆի Ասլանյանն էլ ավելի ուշ փոխանցել է, որ դեպքի կառուցվել է քրեական գործ, քրեական օրենս գրքի 112 հոդվածի հատկանիշներով, այն է դիտավորությամբ առողջությանը ծանր վնաս պատճառել է։ Ռաֆի Ասլանյանը նաև տեղեկացրել է, որ ոստիկանությանը հանձնարարվել է ակտիվացնել օպերատիվ հետախուզական միջոցառումները, հանցագործություն կատարած անձին հայտնաբերելու ուղղությամբ։ Հավելել եմ, որ ականատեսներից մի քանիսը պնդում են, որ իրենք տեսել են Հրաչիկ Միրզոյանին դանակահարողին և ունեն նաև նրա լուսանկարը։ Շրջում էին Պադրոսկիներ, հետո որ պարզվեց ինչ-որ ատամնաբուժի տղա, Խաչատրյանի տղան նաև մեկ է եղել դրանցից, շրջում էին ժողովրդի մեջ, շրջելով նրանք այս կամ այն իրենց տարիքի մարդկանց մոտենալով վախի ազդում էին փորձում տարածել վրեքները, մի քանի անգամ հայտարարություն արվեց ոստիկանությանը, որպեսզի այդ սազրիչներին ոստիկանությունը դուրս հրավիրի, երբ վերջին անգամ նրանք կուտակ խանութի կողմը, ինչպես լեննականցիներն են ասում, շախմատի դպրոցի կողմը, ցելաֆոնով պակետ փոխանցեցին այդ Պադրոսկիներին, և սրանք ձվերը բաժանելով իրար մեջ, Սիֆիլյան ժիրայրի ելույթի ժամանակ ձվերով հարձակվեցին ու սկսեցին ձվերը նետել ընդհանուր և ժողովրդի և բեմահարթակի վրա կանգնածների վրա։ Այդ ժամանակ ոստիկանները վազեցին դեպի ձուն հետողները, որոնց հետ միաժամանակ վազեց ժողովուրդը, մենք վազեցինք ժողովուրդի հետևից, մինչև հասանք ավելի շախմատի դպրոց, իլի շախմատի տուն ասացի հետևում, ինչ-որ մետալիկ վիտո մեքենայով այս ջահելներին տեղափոխել էին, և ջահելները փախուստի ժամանակ ջահելներից մեկը դանակով հարվածել էր մեր ընկերոջը։
Հայաստանյան հրապետության ոստիկան ապետ Վլադիմիր Գասպարյանի հրամանով Գյումրու Մուշի բաժնի ոստիկան ապետ Հրաչ Սահակյան ազատվել է զբաղեցրած պաշտոնից և գրանցվել կադրերի ռեզերվում։ Նրա փոխարեն Մուշի բաժնի ոստիկան ապետ է նշանակվել Խորեն Բարխոյանը, այս մասին մեզ տեղեկացնում են Հայաստանի Հանրապետության ոստիկանության լրատվության և հասարակության հետ կապերի վարչությունից։ Գյումրիում հունվար 12-ին Ավետիսյանի ընտանիքի սպանության մեջ մեղադրվող ռուսաստանցի զինծառայող Վալերի Պերմյակովի դատավարությունը ընդանալու է Հայաստանի տարածքում, այս մասին այսօր Երևանում լրագրողների հետ հանդիպման ժամանակ հայտարարել է Ռուսաստանի Դաշնության պետդումայի ԱՊ հարցերի հանձնաժողովի փոխնախագահ Օլեգ Լեբեդևը։ Ռուսական Ինտերֆաքս գործակալությունը մեջբերել է ռուսաստանցի պատգամավորի հետևյալ խոսքերը. Ռուսաստանն արեց ամեն ինչ, որպեսզի նախաքննությունը անցնի Հայաստանի տարածքում, դատավարությունը ևս նախատեսվում է Հայաստանի տարածքում կազմակերպել, սա այն է, ինչ խնդրում է Հայաստանի ժողովուրդը։ Հայաստանից մեկ դար անց խորագրով դասախոսություն և քննարկում Վաշինգտոնի Ջորջ Թաունի համալսարանի իրավունքի կենտրոնում։ Ելույթներով մի շարք հայտնի գիտնականներ և դիվանագետներ են հանդես եկել։ Ջորջթաունի համալսարանի իրավունքի կենտրոնում ելույթ ունեցան մի շարք հայտնի գործիչներ։ Ամերիկյան համալսարանի դասախոս Քրիս Սիմփսոնը,
անդրադար սավ այս սեղասպանցիկան նախորդած ոսմանյան կայսրության կազմանրուցման, որ է նպաստեց ոսմանյան կայսրությունում Քրիստոնյաների ոչնչացման ծրագրերի առաջկալում։ Հայոց ազգային հաստատությունից դոկտոր Ռուբեն Անդալյանը ելույթ ունեցավ բերի աշխարհքերով ու փաստելով այս ստեղասպանությունը դասախոսության, որում անդրադարձավ մեծ եղեռնի փաստագրական տվյալների մի հատվածի։ Ազգային քաղաքականության միջին արևելքի կենտրոնի ավագ գիտաշխատող Գրեգորի Աթանիլյանը անդրադարձավ ԱՄՆ-ի վերնախավի մեջ հայոց ստեղասպանության ճանաչման ընդդիմանալու խնդրին, հիմնավորելով դրա բարոյական ու կիրառական առումներով թերի լինելու հանգամանքը, վաստավորապես խոսելով նման քաղաքականության մասին, պարոն Աթանիլյանը նշեց, որ ԱՄՆ-ի ազգային շտաբը պահանջում է ստեղասպանության ճանաչում ԱՄՆ-ի կոմից 9 պաստ ԱՄՆ-ի աշխարհը առաջնորդելու բարոյական իրավունքի։ Ելույթ ունեցավ նաև Ջորջ Վաշինգտոնի իրավունքի դպրոցի դեկանի օգնական Սյուզան Կարամանյան, որը խոսեց ստեղասպանության հետևանքների վերացման ու պահանջատիրության հետ կապված միջազգային իրավունքի խնդիրների մասին։ Նա մասնավորապես նշեց, որ ստեղասպանության եզրույթի եղեռնից ուշ առաջ գալու հանգամանքը ամենևին չի նշանակում, որ թե երկրորդ աշխարհամարտին երեյաների և թե առաջին համաշխարհային ժամանակների հետ պատահածը ստեղասպանությունների շարքին չի պատկանում, քանի որ եզրույթը հանդես է եկել հենց այս օրինակների հիման վրա ու մարդկության դեմ իրականացված նման հանցագործությունները պատժելու համար։ Անդրադառնալով այս հավաքին, դոկտոր Ռուբեն Անդալյանը նշեց նաև նման միջոցառումների կարևորությունը հայոց ստեղասպանությունը ճանաչելի ու ԱՄՆ-ի վերնախավի համար ընդունելի դարձնելու գործ։ 100-ամյակի առիթով ընդհանուր դարին սկսեն մինչև այսօր քրիտի ամեն շաբաթ հավաքի համալսարաններում մեջ ներգացումներ կան, և սա պիտի արդեն սկսած էր հունվարի վեր և պիտի շարունակվի երև ամբողջ դարվա ընթացքին։ Շատ կարևոր որ համալսարաններում մեջ ռեկավարները նոր սերունդն է, որ գիմնանագորած նյութի և մասին ավելի լավ դեղյակ պիտի լան, հասկնալով թե հայ ժողովուրդը ինչու 100-ամյակի հիշե, ինչու աս ստեղասպանության հարցը դակավին 100 տարի վեց, այս կան կարևոր նյութ ունի ժողովրդի համար, որտեղ իրենք իրենց նոխները, մեծ հայրերը, մեծ վայրերը իրենց իրավունքները զրկվեցան, և քանի որ հատկապես այստեղի համալսարան Ջորջտաունի ճան ֆակուլտետը, որ հավաքված են, իրենց համար ավելի կարևոր է իմանալ, թե մարդկային իրավունքը ինչպես պաշտպանել։ Տիգրան Մարտիրոսյան, Ամերիկայի Ձայն, Վաշինգտոն։ Ժնևում ՄԱԿ-ի
մարդու իրավունքների խորհրդի 28-րդ նստաշրջանում կոնսենսուսով ընդունվել է Հայաստանի նախաձեռնած ցեղասպանության կանխարգելման վերաբերյալ բանաձևը։ Արտաքին գործերի նախարարության փոխանցմամբ Հայաստանին են միացել և բանաձևը համահեղինակել 64 պետություն, որոնք ներկայացնում են մարդու իրավունքների խորհրդի տարածաշրջանային բոլոր խմբերը։ Բանաձևը համահեղինակելու համար բաց կմնա դեռևս 2 շաբաթ։ Այն վերահաստատում է, որ ցեղասպանության և մարդկության դեմ ոչռագործությունների անպատժելիությունը խրախուսում է նման հանցագործությունների կրկնությունը և լուրջ խոչընդոտ է հանդիսանում միջազգային խաղաղության և անվտանգության ապահովման ուղղությամբ ժողովուրդների համագործակցության համար և ընդգծում է անպատժելության դեմ պայքարը որպես կանխարգելման կարևոր գործիք։ Բանաձևով մարդու իրավունքների խորհուրդը առաջարկում է ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովին դեկտեմբերի 9-ը ցեղասպանության հանցագործության կանխարգելման և պատժման մասին կոնվենցիայի ընդունման օրը սահմանել ցեղասպանության հանցագործության զոհերի հիշատակի օր։ Գերմանական ավիաընկերության A320 օդանավի կործանման համար կասկածվող գերմանացի օդաչու Անդրեաս Լուբիցի նախկին ընկերուհին Բիլդ պարբերականի հետ զրույցում պատմել է, որ նա ցանկանում էր փոխել համակարգ և այնպիսի բան անել, որը կհիշեին բոլորը։ 26-ամյա ուղեկցորդու խոսքով Լյուբիցի հաճախ էր գիշերվա կեսին քնած տեղից վեր թռչում սարսափած բղավելով. «Մենք ներքև ենք ընկնում»։ Երբ ես ինքնաթիռի կործանման մասին անմիջապես հիշեցի նրա խոսքերը, մի անգամ ես այնպիսի բան կանեմ, որը կփոխի համակարգը և բոլորը կճանաչեն ինձ ու կհիշեն անունս», պատմել է երիտասարդ աղջիկը։ Նա մանրամասնել է, որ այն ժամանակ ինքը չի հասկացել այդ խոսքերի իմաստը, սակայն այժմ իր համար ամեն ինչ պարզ է։ Հետաքննության շրջանակում պարզվել է նաև, որ Չարաբաստիկ թռիչքից օրեր առաջ բժիշկները պարզել են, որ Լյուբիցի առողջական վիճակը թույլ չի տալիս, որ նա թռչի, բայց նա անտեսել է այդ փաստը։ Հակամարտությունը Եմենում, որտեղ ռազմական ապստամբությունից հետո նախագահին հեռացրել են պաշտոնից անհրաժեշտել ուծել խաղաղ ճանապարհով, ասել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Պան Կի Մունը։ Այս մասին նա հայտարարել է Շարմ էլ Շեյխում կազմակերպված Արաբական պետությունների լիգայի գագաթնաժողովի ժամանակ։ Նա հույս է հայտնել, որ առաջնորդները գագաթնաժողովի ժամանակ խաղաղ ճանապարհով ճգնաժամի լուծման հստակ ուրվագիծ կկազմեն։ Նա Եմենում տիրող իրավիճակում մեղադրել է ապստամբներին և նախկին նախագահ Ալի Աբդուլա Սալեհին։ Մարզական լուրեր ավարտվել է հունաոռոմեական ոչի շամարտի Հայաստանի երիտասարդների առաջնությունը Գյումրին, ինչ
պես միշտ այս անգամ էլ աչքի ընկել լավագույն մարզիկներով։ Հաղթական առաջին երեք տեղը բաժինն է ընկել գյումրեցիներին։ Ամբիշտներից երկուսը զբաղեցրել են երկրորդ, իսկ հինգը երրորդ տեղերը։ Երեսուն յոթ մասնակից և 10 մեդալ։ Ահա այս արդյունքներով են վերադարձել գյումրեցի բիշները Հայաստանի երիտասարդների առաջնությունից։ Մասնակիցների գնահատմամբ Հայաստանում այս մարզադրելը բավական զարգացած է, իսկ նման արդյունքների ապահովումը լուրջ հաղթանակ է։ Տանուր արդյունքով կարելի ասել, որ Գյումրին թեմային կազմով եղել է չեմպիոն։ Հիմա այս պահին Միկալյան Հարութը մեկեց Սիրեգանյան Կերիկորը անձամբ մեր աշակերտներն Միկալյան Հարութը և երկու մարզիկները որոնք չեմպիոն են եղել, պատրաստվում են Ստամբուլ քաղաքում Եվրոպայի առաջնորդ Ցանգալիկյանին ուն արդյունք կերգնվեր Եվրոպայում։ 20-ամյա Հարություն Միքայելյանը շամարտով զբաղվել է 9 տարեկանից։ Այս տարիների ընթացքում մասնակցել է Հայաստանի, Եվրոպայի և աշխարհի առաջնություններին, ունեցել ինչպես հաղթանակներ, այնպես էլ պարտություններ։ Ամենօրյա և ճգնաճամ պարամունքների արդյունքում արդեն մի քանի տարի է Հարությունը գրանցում է լուրջ հաղթանակներ։ Այս անգամ էլ բացառություն չեղավ, Հայաստանի առաջնությունից նա վերադարձավ հաղթակ առաջին տեղը նվաճած։ Հայաստանում լավ զարգացած մարզաձևը հեշ չէ, մասնակցել եմ երիտասարդների առաջնությանը, կարավել եմ առաջին տեղ, պատրաստվում եմ ուսումնամարզական ավագի, որից հետո Թուրքիայում կայանալիք Եվրոպայի առաջնությանը։ 2013 թվականին երիտասարդների Եվրոպայի և աշխարհի առաջնություններում չեմպիոն դարձած Կարապետչայլյան իր վերջին մարզումներն ու մարզչի վերջին խորհուրդներն է լսում Եվրոպայի առաջնություն մեկնելուց առաջ։ Տրամադրվածությունը հաղթական է, մարզչի սպասելիքները մեծ։ Չալյան ես պային վերջի պարամունքը արեց և ամսու 29-ին մենա պայքարը դուստարը Եվրոպայի 23 տարեկանի առաջնության։ Նախապես դեշպան չեմ ասում։ Եթե մեր մարզիկները կմասնակցեն Բաքվում կայանալիք Եվրոպական Օլիմպիական խաղերին, թե ոչ, քաղաքի սպորտ բաժնի պետ Մեխակ Ղազարյանը չուներ դեռ հստակ պատասխան։ Պարոն Ղազարյանը կարծում է, որ Բաքվում որոշ խանգարող հանգամանքներ այդուամենայնիվ կլինեն։ Բաքու գնալու համար դեռ խմորումներ եք գնում, բայց թիմերը դուք գիտեք, մասնակցել չմասնակցել, դա քաղաքական որոշում պիտի լինի, չմասնակցել
ծելու համար նախ կգոմս դարավի իսկ եթե չէ ուրեմն պաստոր մասնակցելու են քանի որ մարզաձևական ուսենք ռեյտինգային վարկան շային հնարավորություններ տալիս նման մարզաձևում չմասնակցելու իրավունք չունենք անձնական վտանգ չէ բայց ենք որնդեղ կարող է խանգարեն արդյունք դուրջ արդյունք ապահովելու համար 100% որովհետև ես 11 թվականին եղել եմ Բաքվում տեսել եմ ինչ հնարավորություններ կա ինչ սրացումներ կարող են լինել մարզադահլիճում ոչ առանձնագիր դուրս է Լուսնե Պողոսյան, Արթուր Մաշկալյան, Ազդարար Հայաստանի Սամբոյի հավաքականը տեղեկացնում է, որ մարտի 27-ին Մոսկվայում մեկնարկած Սամբոյի աշխարհի գավաթի խաղարկությունում հայ մարզիկ Աշոտ Դանիելյանը 90 կիլոգրամ քաշային կարգում դարձել է մրցաշարի հաղթող և նվաճել աշխարհի գավաթը։ Մեկ մեդալ էլ նվաճել է Վահե Օթարյանը 52 կիլոգրամ քաշային կարգում գրավելով 3-րդ տեղը։ Մրցաշարին այս տարի մասնակցում է 35 պետության շուրջ 300 մարզիկ։ Եվ վերջում եղանակի նոթերվութաբանները ամփոփել են անցած ամիսները և խոսել սպասվող փոփոխությունների մասին։ Նրանց կանխատեսումներով հանրապետությունում դեղումներ կլինեն և կշարունակվեն մի քանի օր։ Ձմեռն անցավ գրեթե աննկատ տեղումների առումով, եկավ գարուն ջերմաստիճանով թերևս ձմռանը նման։ Այսօր ունենք նորմային մոտ 8-ի ջերմաստիճան։ Օթերը բութաբաներն ամփոփում են անցած ամիսներն ու խոսում սպասվող փոփոխության մասին։ Ապրիլ հունիս ամիսներին, այս բոլոր 3 ամիսներին հանրապետությունում օդի ջերմաշանը կախատեսվում է նորմալ սահմաններում, իսկ դեղումների քանակը բոլոր 3 ամիսներին սպասում ենք նորմալից ավել։ Այսինքն ակնկալում ենք դեղումնարար ապրիլ, մայիս և հունիս, որը միայն ուրեմն դրական ազդեցություն կունենա։ Հիմք ընդունելով այն, որ որպես կանոն ջրառը իրականացվում է հունիսի 3-րդ տասնօրյակից, Չորս խոշոր ջրամբարների համար առավելագույն լեցվացյան համար կանխատեսվում է։ Ախուրյանի ջրամբարում 85-90%, այսինքն 440-470 միլիոն, Ազատի ջրամբարի համար կանխատեսվում է 100%, Արփիլի ջրամբարում կանխատեսվում է 80-90% լեցվացյուն, իսկ Ապարանի ջրամբարի համար 60-70% լեցվացյուն, այսինքն 55-65 միլիոն։ Հանրապետությունում տեղումներ կլինեն արդեն այսօր երեկոյան և կշարունակվեն մի քանի օր, մարտի 30-ին ցիկլոնը կհզորանա, առատ տեղումները կշարունակվեն ամբողջ օրը, լեռնային շրջաններում ձյան տեսքով։ Սպասվում է նաև կարկուտ ամպրոպ կամ ուժգնացում,
ջերմաստիճանը լորիում տավուշում և սյունիքի նախալարներում կնվազի 15-17, տել մարզերում 5-7 աստիճանով։ Արարատյան դաշտում առաջիկա 5 օրերին մենք ցրտահարություն չենք սպասում, ճիշտ է ջերմաստիճանը կնվազի, սակայն այն կպահպանվի բարձր, այսինքն կգիշերային ժամերին մենք 4 աշտանից ցածր ջերմաստիճան չենք սպասում։ Ցրտահարության համար ռիսկային է համարվում մինչև ապրիլի 20-ը, այսինքն դեռ չի կարելի հուսադրվել, որ վտանգ չկա, թեպետ անհանգստանալու կարիք առայժմ չկա։ Ապրիլի 1-ից 3-ը ջերմաստիճանը կբարձրանա ճիշտ այնքան, ինչքան նվազելու է մարտի 30-ին։ Արմինե Ավետիսյան, Վահե Եղիազարյան, Արմեն Աբոյան, այսօր։ Այսքան է, ծանոթացեք նաև մարզային ամփոփագրում տեղ գտած նյութերին, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս տեսություն և ամենայն բարիք։ Ոսկորներ, կանգեր, ատամներ, այրված փայտի կտորներ, Շիրակի մարզում Երազիր ու առեղծվածային պատմության հետքերով գնացել է Արմեն Հիմինեսյանը։ Շիրակի մարզի կամրջաշինության պատմության հարուստ անցյալն ու անհայտներ կան, անտարբերություն, թե ֆինանսական միջոցների բացակայություն հարցերի պատասխանը փորձել է ստանալ Անի Բաղդասարյանը։ 24-ժամյա ջրամատակարարման անհասանելիությունն ու հասանելի դարձած խնդիրները, անավարտ ու անարդյունք թվացող շինարարություն, թե իսկապես երկարատև